ուրեմն նորապսակ զույգ է երեխային սպասում, այս տունը վերցրել են հիպոթեկով։ Երեխայի ծննդյան դեպքում մենք ունենք հիպոթեկի աջակցության ծրագիր, կհիշեք ոնց է աշխատում այդ ծրագիրը։ Այնտեղ տան գնից կախված ինչ որ գումար, մայր գումարից բան ենք։ Այսինքն երեխան որ ծնվում է, մեկը երեխայի կարգաթվից կախված առաջինն է։ Առաջինն է, չէ՞։ Այդ չեմ սխալվում, առաջին Ինչքան? դեպքում էլ կա 30 միլիոն բնակարանը 500,000։ ու եթե երկրորդ, երրորդ, չորրորդ համ տանգինն է բարձրանում, համ փոխհատուցվող գումարի չափը։ Այսինքն հիմա ուշադիր կլինեք, միասնական սոցիալական ծառայության հետ աշխատեք, երեխան երբ որ ծնվի, կֆիքսի, որ դուք ունեք հիպոթեք։ Երեխան որ ծնվում է, բացեն մնացած բաները, որ չգիտեմ, առաջին երեխայի դեպքում հիմա մենք եւ երբ որ երեխան ծնվի, այդ դեպքում ձեր հիպոթեկին միանվագ կառավարությունը փակում։ Հա, գիտեիք, դե մենք էլ այսքան չարչարվեցինք, ասենք լավ, ոչինչ, նրանք ովքեր որ չգիտեն։ Արդեն մեր նոր սիրուն լավ պայմաններում կգնանք բալիկոնենալու ծննդատան։ Հա, կհասնենք։ Հա, ճիշտ է։ Իմիջայլոց, դուք երևի արդեն Սիսանի նոր բժշկական կենտրոնում կլինեք, որտեղ պայմաններում բոլորովին Տիկին նախարար տեսեք, հա, խոստացել է։ Հա, դրա համար վստահ ասեց, ինչ որ մայիսը մեր հաշվարկների մեջ չէր մտնում։ Սա երեխա ունեցող ընտանիքների ուրեմն հունվարի 1-ից հետո տան արժեքը չի գերազանցում 35 միլիոն դրամա, եթե չի գերազանցում աջակցության չափը 2 երեխայի դեպքում մինչև 1 միլիոն, 3 երեխայի դեպքում Իսկ ծնվելու դեպքում 4 սեվավլի դեպքում 2 միլիոն։ Առաջի երեխայի դեպքում Նոպեսի բանն էր, նոր տուն ձեռք բերելու դեպքում է։ Իսկ մինչև 1 երեխայինը երկրորդ բաղադրիչ։ Հա, ընտանիքի չմնալ անշարժ գույք է տելակար։ Ընտանիքում առաջին կամ երկրորդ երեխայի ծննդով մինչև 500,000։ Ուրիշ անշարժ գույք ունեք։ Երրորդ եւ հաջորդի դեպքում մինչև 2 միլիոն։ Համատեղ սեփականության գույք ունեմ, բայց 49 քանի Այդ կարող է խնդիր լինի։ Չէ, եթե չի գերազանցում, ոնց որ թե համար։ Կարճ ասած 500,000 դրամ հիպոթեկից փակվում է, ձեզ բարի ազատում լինի, ուրախություն։ Հա, մի րոպե, երկրորդ երեխայի դեպքում էլ աջակցություն կա, երրորդի դեպքում էլ, կարճ ասած այս տանը մենք ահագին կմասնակցենք, երեխան ձեզանից, մասնակցությունը մեզանից։